Երկրին այսօրի հարցազրույցների այդ ժամին դարձյալ անդրադառնում ենք երկրու մարկարդիական թեմաների, իսկ դրանց պակաս կրկին չկա։ Առաջիկա րոպեներին կզրուցեմ Գերագույն խորհրդի եւ Ազգային ժողովի նախկին պատգամավոր քաղաքական վերլուծությունների ակունք կենտրոնի տնօրեն Ռուբեն Հակոբյանի հետ։ Բարի երեկո, պարոն Հակոբյան։ Սկսենք նախորդ օրերի հիմնական թեմաներից, ինչ եք դիտարկում, ինչի հետևանք է ուժային երկու կառույցների ղեկավարների այսպիսի սինխրոն հերացումը պաշտոններից։ Շնորհակալություն լավերի համար։ Ասեմ, եթե հավատանք կամ ընդունենք այն բացատրությունները, որ տրվում է պաշտոնապես, թե ինչու են առածվել կամ ազատվել աշխատանքից, ես կարծում եմ դա բավարար չի։ Ես հիշում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, երբ ընդդիմություն էր, երբ ազգային ժողովում էր, որևէ հրաժարականի դեպքում կամ նման որևէ, երբ պաշտոնյա էր ազատվում, բավականին կարկոտ հարցեր դնում, ասեք տեսնենք ինչու եք ազատել, գուցե գող է, թալանչ է, խուլիգան է, չգիտեմ, եւ այլն։ Արտադրումը ճիշտ է, ճիշտ է, որտեվ հասարակության հետ ակտիվում է, բայց ցավոք սրտի այդ նույն ծրագրը այսօր շարունակվում է եւ բնական է, եթե հետեւել եք, հա, Facebook-ում սոցիալական ցանցերում մեկնաբանությունների, դա ամենատարբեր մեկնաբանություններ եկան, թե ասենք հատկապես ինչու Արթուր Վանեցյանը ազատվեց, սկսած շատ քաղաքական, որ նաեւ ասենք Ռուսաստանի հետ կապած հարաբերություններում, որ համաձայն չի եղել Նիկոլ Փաշինյանի, ուրեմն վարած քաղաքականության հետ, կամ որ Ամերիկան է պարտադրել դա, առավել եւս Ամերիկա մեկնելու այցից առաջ այս ամեն ինչ կատարվում։ Ես ասում եմ տարբերակներ, որոնք կան։ Կան նաեւ բավականին տարածված տարբերակներ, որ Վանեցյանը ծանոթացել է հոգեկան շեղումներ ունեցող փաստաթղթի հետ Նիկոլ Փաշինյանի, դա էլ է ասվում։ Էլի շատ տարբերակներ են ասում։ Այս բոլոր վարկածներ իհարկե այսպիսի վարկածների պակաս էլ չկա, բայց ընդհանուր առմամբ, պարոն Հակոբյան, արդյոք իմ քայլականների մասնավորապես հենց Նիկոլ Փաշինյանի հետ Արթուր Վանեցյանի եւ Վալերի Օսիպյանի ինչ որ աշխատանքային հարաբերությունների մեջ լարվածության նախանշաններ կային, թե ոչ, դուք դա դիտարկել եք։ Ես էսպես կասեի, չէ, ես ասում ցանկացած տարբերակ իրավունք գոյության իրավունք ունի, որովհետեւ պետությունն անշարունությունը պարտավոր է ասել։ Եթե Օսիպյանի դեպքում ինչ-որ ձևով գախտնի, այսինքն այսպես ինֆորմացիա դուրս նետվեց, որ Ամուսարի հետ է կապված, որ ինչ-որ տեղ տրամաբանական եմ դիտում կամ ընդունում եմ որպես նորմալ փաստարկ, որ ինչ-որ տեղ ճիշտ չի համարել Օսիպյանը, որ Ամուսարի հետ կապված պետք է ոստիկանական ուշքի արվի, ապա որ ասել կան հակասություններ, դա հարց է, որ կարող է լինել, կարող է ոչ, բայց ես այդպես չեմ դիտում։ Ես զգում եմ, որ մանավանդ որ վերջին շրջանում օրենքի նախագիծ ընդունվեց, որ քաղաքական պաշտոնյային վերածվում այս երկու ոլորտների ղեկավարները, մնալով վարչապետի ենթակայության տակ, որը չափազանց վտանգավոր է, ուրեմն ես մտածում եմ, որ անհրաժեշտ է գտնել, որ այդ ոլորտներում իրեն շատ վստահելի մարդիկ լինեն, իսկ ինքը վստահելի մարդիկ չի տեսնում նախկին համակարգից, հատկապես այդ ոլորտների համար։ Չնայած այստեղ ասեմ, որ ուրական եվրոպական երկրներում այս նույն ոլորտի, այս նույն կառույցների ղեկավարները հիմնականում քաղաքական պաշտոններ են, բայց այս կառույցները իրենց կարգավիճակով նախարարություններ են, որոնք գործում են այնպես թափանցիկ կամ հասանելի եւ իրենց պարլամենտներին եւ աստրակությանը, թերևս այդ դեպքում հասկանալի է, բայց մնա ուղիղ պատասխանատու խորհրդարանին։ Խորհրդարանին եւ արտպատասխան մեզ մոտ ո՞նց է լինում։ Արտպատասխան թափանցիկ են, բայց մնալ նույն կարգավիճակով, այսինքն միայն վարչապետի ենթակայության տակ եւ քաղաքական պաշտոնյաներ դառնան համակարգի հետ կապ չունեցող, առավել եւս որ դրանց առանձնատկությունը այս ոլորտների, դրանք ռեպրեսիվ ոլորտներ են, եւ ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը, դա չափազանց վտանգավոր է, եւ ես երեկ իմ Facebook-յան էջում գրեցի, որ ընդդիմությունը պատասխանատու է, եթե այս չափազանց վտանգավոր օրենքը ընդունվի, նախագիծը ընդունվի երկրորդ ընթերցմամբ։ Խորհուրդ եմ տվել հետ կանգնել դրանից։ Ինչ է տեղի ունենում ընդհանուր արմամբ իշխանությունների այդ շարքերում, այդտեղ ձեր կարծիքով շատերն են կիսում հենց Նիկոլ Փաշինյանի կարծիքը, թե Նիկոլ Փաշինյանը կոշտ միջոցներով բոլորին, այսպես ասած, իր տեղն է դնում եւ ասում է, մեր դիրքորոշումը պետք է միասնական լինի եւ յուրաքանչյուր հարցի պարագայում։ Նայեք, Դավիթ, ես կարծում եմ պատասխանը դուք ունեք։ Իսկապես իր կերպար այնպիսին, որ այնպես ինչպես ասացիք։ Եվ ընդհանրին մի օրինակ կբերեմ, ես դեսպանների հավաքնի ժամանակ, երբ ընդունված է տարին մեկ անգամ հավաքվում են, ես էլ 8 տարի մասնակցել եմ այդ հավաքի, երբ դիվանագետ էի, դրանից հետո հանդիպեցի շատ պատահական իմ նախկին գործընկերներից մեկին, դեսպաներից մեկին, եւ մի քիչ զրուցեցինք, եւ անկեղծ ասած շատ զարմացած էր։ Ասում էր, չլսեց այն փաստարկները, որ եթե դուք ասում եք ինվեստիցիաներ բերեք դրսից արտասահմանից, ուզեց փորձել են ասել, որ դրա համար պետք է քաղաքական որոշակի, ուրեմն
սս գայթակղիչ տարածք դառնա Հայաստանը, այս պայմաններում, երբ տեսնում ենք ինչ է կատարվում, չգիտեմ, այդ վեթինգը կամ գործարարների հետ կապած հարցերը, դա զգուշացնում է եւ ասում է դա չընկալվեց եւ ինքը շատ կոշտ պատասխանեց։ Ուզում եմ ասել, որ ինքը ցավոք սրտի եւ նաեւ վստահ եմ, որ այս երկու Վանեցյանի եւ Օսիպյանի նկատի ունեմ, որ կարծեմ նաեւ շարքը կշարունակվի, նաեւ ինքը իրեն դիտում է, որ դրանք ենթականներ են եւ շատ վիրավորական է պահում իրենց։ Ես հիշում եմ, որ Արծվիկ Մինասյանը այդ կուտակային ֆոնդի հետ կապված հարց բարձրացրեց, պետք է հիշեք, երբ նոր ձևավորվում էր կառավարությունը, իր պատասխանի տոն, իր տոնը կամ Մանե Փանդիլյանի հետ կապված։ Այսինքն ինքը ենթակային ընդունում է, որ ինքը բաժնի վարիչն է, նրանք իր աշխատողներն են, եւ ցավոք սրտի դաստիարակության այդ մակարդակը չի ապահովում, որ ի վերջո կարողանա մարդկանց հետ կոնտակտի մեջ նորմալ մտնել։ Այս առումով իսկապես ես կարծում եմ, ինքը չի ստեղծել տարածք հնարավորություն, որ մարդկանց հետ կարողանա լսել նրանց խորհուրդները, բանավիճել մարդկանց, որովհետեւ ես վստահ եմ, եթե ուրեմն այս դատարանների վրա արձակում եմ, ես այդպես կասեի, որ շրջափակեցին, հա, ես վստահ եմ, որ այնտեղ մարդիկ են եղել եւ գիտեմ այդ մասին, որ ասել եմ, որ ի վերջո դա ոչ մի լավ բան չի խոստանում, ինչ կասի եվրոպական կառույցները, ինչ կասեն եւ այլն, բայց մնացել է իր խոսքի, որովհետեւ ցավոք սրտի խորուրդ կարծիք, բանավեճ, որպես այդպես ինչի են գալում, այնպես որ ես ոչ թե գուշակություն եմ անում, ես տեսնում եմ, որ ինքը իսկապես այդպես անընկալունակ, ինքը ականջալուր չի այդ բառը օգտագործեմ, նույնիսկ դիմակիցներից, որոնք կարող են, կարծում եմ, ճիշտ խորհուրդներ տալ։ Ինչ կարող ենք ենթադրել, թե Վանեցյանը, թե Օսիպյանը արդեն իրենց պաշտոններից ազատումից հետո նրանք իշխանությունների նոր թիմի անդամ էին, այդպես թիմակից էին այս իշխանությունների հետ, թե ընդհանրապես այդպես չէր, դա չէր դիտարկվում հենց պաշտոնավարման ամբողջ ընթացքում։ Գիտեք, եթե նույն թիմում են, ուրեմն նույն թիմի անդամներ են, այլ արդյոք որ կուսակցության անդամներ չեն, եւ երկուսն էլ երիտասարդ են, եւ իրենք եւ կարծում եմ գոնե Վանեցյանին ես դիտում եմ, որ հնարավոր է, որ ինքը շարունակի ինչ որ քաղաքական գործունեությամբ զբաղվել կամ սկսի քաղաքական գործունեություն, կարծում եմ ինքը ասել էր այդ մասին, բայց նաեւ այստեղ գիտեք մի գավառական խորամանկություն տեղի ունեցա, որ ուզում եմ ասել, տեսեք, Վանեցյանը ասաց, իր հայտարարությունը բավականին ֆունդամենտալ հայտարարություն էր, մոտավորապես հասկացնում էր, թե ինչ եմ դուրս գալիս, եւ կանգ առա, հենց այնպես չէր ասում, ստապեցնելու համար էր ասում, եւ հասկանալի էր, չեմ ուզում շարադրել կամ մեկնել նրա այդ հայտարարությունը, եւ ասաց, հետագայում կանրադառնամ, թե ինչ եմ դուրս գալիս այս պաշտոնից, Օսիպյանն էլ ասաց, ես հետագայում կանրադառնամ, փաստակները հետագայում կներկայացնեմ, բայց նույն օրը նշանակվեց գլխավոր խորհրդական գավառական խորամակություն, գիտեք ինչ եմ ասում, այդ դեպքում Օսիպյանը չի խոսել այլևս, ես զարմանում, որ Օսիպյանը համաձայնել է դրան, գիտեք, իսկպես այդ տեղափոխությունների բանը շատ էսպես արհեստական է եւ ծիծաղելի, ես ուզում ասել, հնարավոր է, որ նրանք շարունակեն, գոնե Վանեցյանի դեպքում ինքը ասել է, որ կշարունակեն, բայց մյուս կողմից ես ինձ թվում է, որ այդ շարքը կշարունակվի, կրկնում եմ, եթե այս օրենքի նախագիծը, որը առաջին թերթում ընդունվեց, քաղաքական պաշտոններ դարձնելու մասին է խոսքը, ուրեմն ամբողջությամբ շատ թե քիչ հին համակարգի հետ կապ ունեցող մարդկանց ինքը դուրս կհանի, չնայած եթե անկեղծ ուրեմն խոսենք, եթե հետևում ենք աշխատակտերի կառավարությունում, կլինի թե ազգային ժողովում, եթե որոշ չափով կարող ենք պրոֆեսիոնալ նշել, դրանք հին կադրերն են, ես չգիտեմ, այսինքն այն նոր կադրերը, որով ինքը ասենք խորհրդարանը կամ կառավարությունը, աստված չանի, որ պետք է շարունակվի այդ տրամաբանությամբ եւ այդ որակի նոր կադրերի նշանակումներ նախկին համակարգի այդ փորձառու աշխատողների փոխարեն։ Անցնենք արդեն սահմանադրական դատարանի թեմային, իմ քայլը հատուկ արշավ է ձեռնարկել սահմանադրական դատարանի դեմ, սա այդպես ենք ընկալում, թե հենց ընդգծված թիրախավորվել է Հրայր Թոմասյանը, ՍԴ-ի նախագահը եւ մի քանի դատավորներ, որոնք որ նախկորդ իշխանության օրոք են նշանակվել պաշտոններին։ Ես կմեկտեղի դա Հրայր Թովմասյանի պրիզմայով խողովակով ամբողջ սահմանադրական դատարանի մասին է խոսքը գնում, բացի այն երկու դատավորներից, որոնք նշանակվել են, ուրեմն Վահե Գրիգորյան, որը հայտարարել է, ես պետք է դառնամ նախագահը, եւ Դանիելյան Արմեն, եւ հատուկ կարծիք ներկայացված այս մյուսից, երրորդից, իհարկե սահմանադրական դատարանը ամբողջությամբ ուզում են ոչնչացնել։ Ոչնչացնել եւ արդեն այսօր ես կարդացի, որ արդեն նկատի ունեք կազմը փոխել։ Ես միայն դա չեմ ասում, ես կարծում եմ
որտեւ նոր նախագծեր նաեւ կան, որ ընդհանրապես վերացնել դա որպես ինստիտուտ, պետականության ինստիտուտ կան, ասենք Ամերիկայում պետություններ կան, որտեղ դատարան լինի որպես հետ։ Այո։ Բայց խնդիրը հիմա քայլը դա է, առաջին ազատվել այս համանրական դատարանի իրենց ասած կամ անդամներից կամ անդամներից ազատվեն, հետագայում արդեն իշխանացկանում արդեն պատրաստվում են համանրական փոփոխություններ, հետագայում այն մյուս ասածը համանրական նորմեր են, ինչի մասին որ մենք խոսում ենք, փոփոխության կարգավիճակի փոփոխության հետ կապված, դա հետագայի հարց է, որը ես տեսնում եմ, որ հնարավոր է, որ գնան այդ քայլին։ Իսկ ընդհանրապես շատ հստակ է, որ միակ, այսպես պետականության միակ ինստիտուտը, որը որոշակիորեն կարողանում է ընդդիմանալ այս, ես պետք է այս բառը օգտագործեմ, այս բեսպրիզելի, որն այսօր իրականացվում է իշխանության կամ ավելի ճիշտ Նիկոլ Փաշինյանի կողմից, որոշակիորեն այսպես հակառակվում են նրա այդ փաստին, դա համանրական դատարանն է, եւ ես մի առիթով ասել եմ, այդքան լավ չճանաչելով նույնիսկ Հրաթով Մասյանին, եւ իր փաստը շատ ճիշտ եմ գնահատում, ճիշտ եմ գնահատում այն առումով, որ բոլոր եւ ազգային ժողով, այսօր ազգային ժողով ասածը որն է, ես իսկապես ահագին պատգամավոր եղել եմ եւ մտածում եի, որ նախավերջին խորհրդարանից հետո էլ արդեն վերջն ենք ասել, մի քիչ կբարձրանա, որովհետեւ Գերագույն խորհրդից հետո դեգրադացվեց ամբողջ ընթացքում ազգային ժողով իր բոլոր գումարումներով, բայց նման ազգային ժողով չի պատկերացնում, եւ ինքը ազգային ժողով չի, կա Նիկոլ Փաշինյանի ցանկացած արտահայտած միտք, որպեսզի նա իրականացնի։ Տեսեք, դատարանի մասն ենք խոսում, չէ՞, ազգային ժողովի նախագահը ասում է, որ այնինչ հայտարարեց, հայտարարության բանդես եկավ, հասկանալի է, որ ինքը իսկապես հրահանգ էր կատարում Նիկոլ Փաշինյանի, որ ինձ մենակ մի թողեք, իմ թիկունքը բաց է, ի վերջո ազգային ժողով է կօգնել, որպեսզի լուծենք դատարանի հարցը համանդրական, որտեղ չի լսում ինձ, չեն լսում ինձ, եւ նման շատ ներողություն անգրագետ մի հայտարարության բանդես եկավ, ծիծաղել է, գիտեք, երբ ազգային ժողովը արձակում է համանդրական դատարան, այսինքն այն, որ պետք է պատասխանատվության կանչենք, եւ ինչ որ ձևակերպները եթե կարդաք, տեսեք սիրողական մակարդակի ուղղակի կարծես թե ասում եմ, գիտեք, ես պարտավոր մեր վարչապետի թիկունքին կանգնում, եւ դուք էլ հասկացեք, որ ես այդ հայտարարությունը անում եմ, պարտավոր եք դուք էլ կանգնել, որովհետեւ մենք նրա շնորհիվ ենք հայտնվել այստեղ։ Ես պետք է ես խոսքը ասեմ, այս ազգային ժողովի նախագահը, որը ոնց ասեմ, որ կոպիտ չէ, ես հիշում եմ, որ մի արտասովորիչի ժամանակ ասած արտասովորիչին ինչ կարծիք է Ռոբերտ Քոչարյանի մասին, ասած ես ընդհանրապես նրան քաղաքական գործիչ չեմ համարում, մարդ, որը գնում է պետդումա, պետդումայում այդ պատվո հյուրերի համար բան կա, որ պետք է ստորագրեն, գիրք են տալիս, իրան թվացել է, թե քաղաքական ԴՆԿ-ի համար է, միայն ստորագրել է, ինչ որ նախադասություն պիտի գրել, այսինքն չունենալով որևէ քաղաքական դաստիարակություն, չհասկանալով փորձառության պարզապես տվյալ փորձի պակասությունը, դե ամփորձ մարդկանց տանել, դարձնել պետության երկրորդ դեմք, նշանակում է ծիծաղից քո պետության վրա, դա հավանաբար արդեն պրոտոկոլի պատասխանատուն պետք է, չէ, այսինքն մարդ պետք է, եթե ասենք, պետք է իմանա, ասածս որն է, որ հիմա համանրական դատարանի վրա մեծ արձակում է գնում, ես չգիտեմ, կարթացի, որ ազգային ժողովի նախագահն հստակ ասում է, որ կան մտահոգություններ կապված համանրական դատարանի որոշման օբյեկտիվության հետ, այնտեղ որոշակի գործոններ են հնարավոր, որոնք ազդել են այդ օբյեկտիվության վրա, հետագայում նշվեց, որ կա կապ Հրայր Թոմասյանի եւ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմի անդամներից մեկի միջև, նաեւ այնտեղ 3 համանրական դատարանի 3 դատավորների հարցն է, ու գումարած դրանել ընդհանուր շտապողականությունը որոշում կայացնելու։ Տեսեք, շատ պատճառներ պետք է բերեն իրենք, ես դրանք դիտում եմ պարզ դեմագոգիա, կա երես պաշտություն, հիմա իսկապես հարցայինը, որ իրենք դիտում են, որ նրանք դատավորներ չեն, նրանք անդամներ են, բայց նրանք այդ հայցը ներկայացնում են դատավորներին, հիմա նրանք այս պայն դառնում են դատավոր, նրանք ովքեր դատավորներ չէին, ինչպես իրենք էին ասում, կամ այդ ազգակցական թե ինչ քաղաքացիական կապը, ես չգիտեմ դա որտեղ է ֆիքսված, կամ չգիտեմ ինչեւ այդ ներկայացրել են, օրինակ այդ Վահե Գրիգորյանը իր փաստարկների մեջ, որ համանրական դատարանին գրել է, ներկայացրել են դա թե ոչ, խնդիրը դա չի, եթե ուզում են քայլ անեն, որպեսզի վերացնեն համանրական դատարանը, միշտ կարող են, միշտ ցանկացած պատճառ կարող են բերել, ցանկացած փաստ։ Այստեղ չմոռանանք նաև արդարադատության նախարարության հատուկ նախագիծը, որով պետք է համանրական դատարանի կարծես դատավորներին հնարավորություն ընձեռվի հատուկ բարեկեցիկ թոշակով պաշտոնից դուրս գալ, դուք այդ նախագծին վստահեմ ծանոթ եք, կարծես այդ նախագիծը չի աշխատում կամ չի աշխատում հարմար ժամանակահատվածում, այսպես նրանք պարզ ուզեցին կաշառել, հա, այն բազարային հարաբերության մեջ մտան, դուք եք համաձայնվել, չէ՞ որ դա վատ առաջարկ չի համանրական դատարանի դատավորներին, լուրջ է,
Հա, լուրջը չէ ժպիտ կա դեմ, դասկանա որ քմծիծաղով եք ասում։ Ոչ, ոչ, դա պարս կրկնում եմ, առաջարկություն էր, կաշառ էր, կաշառքեր, ասում էր, նայեք, դուք համաձայնվում եք մեզ հետ, որ մենք ցամանրական դատարանը կարողանանք մեզ ենթակացնել, այ մենք ձեզ բարեկեցիկ կյանք կապահով ենք։ Եվ կարծում եմ հետ կանգնեցին, որովհետև ծիծաղեց, ժողովրդը ծիծաղեց, ասում դուք բազար եք անում, թե պետությունը ղեկավարում։ Համքարություն չի սա, պետությունը, եւ հասկացան երևի, չնայած պետք է չանեն եւ հետ կանգնեցին։ Ես չեմ ուզում շատ խորանալ։ Պարոն Հակոբյան, հստակ ցամանրական դատարանի եւ նախագահան եւ դատավորների գերակշիռ մասը նշանակվել է նախորդ իշխանությունների օրոք։ Այժմ ցամանրական դատարանի օբյեկտիվության հարցն է կանգնել։ Ինչպես պետք է ցամանրական դատարանի վրա ազդի ներկայիս իշխանությունը։ Գիտեք, եթե այդպես վերցնենք, օրինակ ես այսօր կարդացի, որ այդ իրավական հարցերի ազնժողովի նախագահը կարծես թե իր պորտը կտրած լինեն հենց ցամանրական դատարանում, եղել է Գագիկ Արությունյանի օգնականը, չգիտեմ, հետո պաշտոնները զբաղեցրել, հիմա իրանից հին մարդ, չգիտեմ, ցամանրական դատարանում կա թե ոչ, բայց նա է հիմա այդ հարցը առաջ քաշում։ Այնքան պայմանական է այդ հին իշխանությունները, նոր իշխանությունները, այս երիտասարդ կոչված թիմի մեջ մարդիկ կան, որոնք ավելի հին են, քան են եղած բոլոր հները, իրենց մտածողությամբ, իրենց բավարարքով։ Դա ժողովրդի էմոցիա գողանալու ձև է, նրանք ինեն լավը չեն, մենք նորենք լավն ենք։ Ինչ նոր բերեցին քաղաքական դաշտ, տեսանք, որ ընդհանրապես դիլետանտությամբ տարապում են։ Ընդ որում այնքան չեն մասնագետ։ Առանցին դեպքերը, որ իրենք խոսում են, ինձ թվում է, որ իրար մեջ հավաքվում, ասում են, լավ, այս հայ ժողովրդի 5000 տարի առանց քայլարազների ոնց է կարողացել գոյություն ունենալ։ Իսկապես չտեսեն քաղաքականության մեջ, կոպիտ է բառս, բայց որ տեսնեմ ոնց են արտահայտվում։ Ես զարմանում եմ, ես միշտ տարբեր պատվիրակությունների մաս եմ կազմել ազնաժողովներին, հա, դրսերում։ Գիշատիչներ կան, թե իրենք ոնց են պաշտպանելու, ոնց են ներկայացնելու մեր շահը, մեր պետության շահը, այն դեպքում, որ տեսնեմ, թե իրենք ինչ ձեռագիր ունեն այստեղ։ Մի խոսքով, իրենց այսօրվա կեցվածքը ցամանրական դատարանի հետ կապած, իրենք պատասխանատու են լինելու։ Բայց դու մի բան ասեմ, Դավիթ։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը բոլորին ուզում է քաշել, ինքը այս պահին քրեական անցագործություններ է գործում։ Օրինակ դատարանի դռները այդ որ շրջափակեցին, հա, դա իսկապես քրեական պատժելի արարք է, երբ գործադիր իշխանության ղեկավարը հրահանգում է, որպեսզի շրջափակեն դատարանները, դրան մասնակցում են նաև պատգամավորները, եւ այդ անօրինական գործունեությունը հսկում է, ուրեմն, ոստիկանությունը։ Գիտեք, այս փիսին բան կա, երբ կոլեկտիվ անցագործություն են կատարում, շկոպիտ օրինակ վերեմ, եթե արդեն մարդը սպանել են այդ մարդուն, բայց որովհետև կոլեկտիվ է, այն մեկը, որ հələ չի, ինքը չի խառնվել այդ ընթացքում, ասում են, դու էլ պիտի կարակես, որ բոլորըս դառնանք անցագործության համար պատասխանատուներ, որ որևէ մեկը չփորձի մենակ փրկվել կամ ծուսմունքներ տալ։ Կոպիտ ասացի, միշտ պատկերավոր, որ ժողովուրդը հասկանա։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այդ ծրագիրն է իրականացնում, եւ ազգային ժողովին ինքը ուզում է քաշել հենց այդ միասնական կոլեկտիվ քրեական գործունեության մեջ։ Ասենք արդեն եւս մի արդիական թեմայի, Ռոբերտ Քոչեյանի դատավարությունը վստահեմ հետեւում եք, դե հիմա հասկանալի է, դատավարություն պրոցեսը հիմնականում ընթանում է նրա խափանման միջոցի հարցի շուրջ, ինչպես է այն ընթանում ձեր դիտարկմամբ, ինչ պրոցեսներ այստեղ կան։ Անկեղծ ասած, նոր որ սկսվեց այս երկրորդ անգամ, որ Նիկոլ Փաշինյանը որոք սկսեց, ես ավելի տեղեկացա, թե ինչ է կատարում, եւ ես հասկանում եմ, որ իսկապես պետությունը գերեվարվում է մարտի 1-ով։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը միշտ ասում էր ազգային ժողովում, որ իշխանությունը փոխելու դեպքում միայն հնարավոր է բացահայտել մարտի 1-ը, ինչ որտեղ ինքը ճիշտ է, որովհետեւ նախկին իշխանությունները միայն շեշտադրումները, ուրեմն դիմության վրա կենտրոնացրեց եւ հիշում եք ինչ կատարվեց։ Նիկոլ Փաշինյանը շատ ավելի դաժան վարվեց մարտի 1-ի հետ, հա, իշխանությունը փոխվեց, որպեսզի ինքը քաղաքական վերիշխնդրություն լուծի, ինքը հայտարարեց դա։ Միայն ինքը հայտարարեց, որ մարդասպան է երկրորդ նախագահը, նա է այս ամենին չկազմակերպել, ամբողջ ծավալով բացահայտված է մարտի 1-ը։ Հասկացար, որ այս մարդը չէ, ինքը խնդիր չի դրել մարտի 1-ի բացահայտ, ինքը քաղաքական վերիշխնդրություն է լուծում, բայց ամենավտանգավորը, որ հետագայում ինքը հասկացա, որովհետև կարծում չէր նախատեսել։ Ես մի արդյոք ասել եմ եւ կրկնում եմ, թիվ 1 եւ երկրորդ պատասխանատուն զոհերի համար Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան։ Գիտեք, ես պարտավոր եմ, թույլ տվեք մի քիչ ամբողջացնեմ խոսքս։ Ես հետևում եմ այդ ամբողջ տեսահոլովակները, որոնք կան, հա, մարտի 1-ի հետ կապված, Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը, որ սրանք մոնղոլ թաթարներ են։ Մոնղոլ թաթարներն ովքեր էին, բռնաբարող, սպանող, թալանողներ էին։ Նիկոլ Փաշինյանը շատ զայրացած
հետագայում կասեմ, թե ումներ ինքը պլեբս անվանում, մի 20-30 հազարանոց այդ մարդկանց մոտ, որը բավականին լարված էր, ասում էր, որ պետք է այս Ղարաբաղցի տականքներին մենք դուրս քշենք Հայաստանից։ Եվ ներկայացնում էր ինչու, որովհետև ամբողջ դժվարությունների պատճառը իրենք են, հավատացեք, եթե իրենք հոգեբաները հետ կամ դուք զրուցեք, կասեն, այդ 20-30 հազարից անպայման կլինեն մի 100-200 հոգի, որոնք անկեղծորեն կհավատան, որ տականքներ են սրանք եւ իրենց բոլոր դժբախտությունների պատճառը իրենք են, եւ նրանք պատրաստ են եւ սպանելու եւ սպանվելու, հասկանում եք, եւ ինքը իրենք կարողացան ասնել նպատակը, եւ եթե նայում ենք, ես նայեցի, որ 3 թե 4 անգամ ավելի վիրավորներ կային ոստիկանության շրջանում, քան մի քանի 3 թե 4 տասնյակ հազարավոր միտինգավորների շրջանում, հասկանում եք, երկու հոգի ոստիկանությունից է զոհվել եւ այլն, ասածս ո՞րն է, շատ հստակ է, իրենք ուզում են ամեն ինչ բարդել եւ փակել արծ, բայց վստահ եմ, որ այս իշխանության օրոք, եթե շարունակվի այսպես, այս մարտի 1-ը անցնելու հաջորդ իշխանությունը։ Պարոն Հակոբյան, լսեցինք ձեր կարծիքը, բայց մի պարզ հարց կա, որի պատասխանը կարծես ոչ մեկ դեռևս հստակ չի տալիս. Ինչն է խանգարում նախորդ իշխանությանը, նաեւ հենց Ռոբերտ Քոչարյանը, չէ՞ որ 1.5 ամիս այդ դեպքերից իրադարձություններից հետո դեռ պաշտոնավարում էր, իրեն փոխանցված իշխանության ինչն է խանգարում մարտի 1-ը բացահայտել, սպանությունները բացահայտել։ Տեսեք, ես ասացի, դա նախկին իշխանությունների սխալներ, որ ամբողջությամբ մղեցին դեպի ինդիմություն։ Սխալ էր դա, ես արտահայտվել եմ քննարկումների ժամանակ, լուսումների ժամանակ ազգային ժողովում։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյան, չեմ զուտ փաստաբանել, բայց ինքը արդեն իշխանություն չէր, երբ սկսվեց արդեն գործընթացը, մարտի 1-ին երբ անդրադարձան, իսկապես ինքը արդեն իշխանություն չէր, բայց խնդիրը դա չի, խնդիրն այն է, որ ամեն ինչ իրենք գիտեն, բայց թիրախը ընտրել են մի մարդը, որ այդ ամբողջ ընթացքում անպաշտպան է եղել եւ կարողացել են ամբողջ խոսքը կենտրոնացնել նրա վրա։ Եվ մի բան էլ պետք է ասեմ, ուրեմն կա մեծ խառնակություն Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյանի թերթում է, եւ ինչպես լրագրողներն են ասում, ինքն է հեղինակը, ինչ որ Սմբատյան ազգանունով, ամբողջությամբ ինքը կարողանում է բացահայտել, որ կազմակերպիչը ուղություն տվող արյունահեղությունների եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, ինքը չի գրում այդ մասին, բայց իրականացնողը ինքն է եղել, Նիկոլ Փաշինյանը։ Եվ վստահ եմ, ես էլ եմ տուժել այդ օրին, ես ժամը 1-ին այդ գիշեր այնտեղ եմ եղել, այսինքն որպես Հայաստանի քաղաքացի վստահում եմ Քոչարյանի թիմին, փաստաբաների, պրոֆեսիոնալ են, Ռոբեն Սահակյանը իմիջալուց իմ փաստաբանն էր 96 թվականին, այդ մահապատժի օդվածում ինձ եւ մի քանի ուրեմն պատգամավորների հրաշան, ուրեմն մեր անձեռնմխելությունից ձերկեց, գիտեմ, պրոֆեսիոնալների թիմն է, եւ այս երիտասարդները հրաշալի պրոֆեսիոնալներ են, եւ գիտեմ, եթե արդեն դատավարական ընթացքը գնա, անպայման դա 6 մասից բաղկացած հոդվածաշար է, այդ մեծ խառնակին Լևոն Տեր-Պետրոսյան 6-րդ ուրեմն հոդվածի մասին է խոսքը, ամբողջությամբ լավագույն ցուցմունքն է մարտի 1-ի հետ կապված, որտեղ ամեն ինչի ուրեմն պատասխանատուն Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Սա Նիկոլ Փաշինյանի զրկած։ Դուք համոզված եք, դա ձեր կարծիքն է։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Հիշեցնեմ, որ զրուցեցի Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի նախկին պատգամավոր, քաղաքական վերլուծությունների ակունք կենտրոնի տնօրեն Ռուբեն Հակոբյանի հետ։